Մենք վերջերս ծանոթացանք մի փայլուն հայի հետ, իմիջիալը ձեր հարևանին, որին ես կխտրեմ հիմա մի քանի խոսքով, օգնել մեզ մտնել ոչ միայն ձեր բակը, ոչ միայն ձեր տարածքը, այլ ամեն մի դուռը. Սուրեն Գևորգյան. Շնորհակալություն, սիրելի ժողովուրդ, որ այստեղ եք։ Ես խոսելու եմ տնտեսական հարցերի մասին, որովհետև իմ բուն էությամբ ես ըմբռնում եմ այս խառնիճաղանջ իրավիճակում կեցությունն է որոշում գիտակցությունը։ Ես չեմ ուզում շատ քաղաքականացնեմ, բայց ռեալ ուզում եմ որոշակի ձեզ հավաստիացնեմ, որ Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է մեր ժողովրդին բարեկեցիկ ապրելու հնարավորություն տալու համար։ Պարզ ասեց, և պարոն Խզվալյանն էլ ասեց, ոչ մի երկիր, ոչ մի պետություն, դա թող լինի Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, մեր դրացի Վրաստանը, ոչ մեկ չի ուզում մեր բարեկեցությունը, ուզում է տեսնել Հայաստանը խեղճ, նզովյալ, աղքատ և տիրապետելի։ Սա պարզ է, սա դարերով եկած երևույթ է Հայաստանի համար, բայց զավեշտն ու ողբերգություն նրանում են, որ այս ողբերգությանը չեն դիմակայում մեր իշխանությունները։ Այս 20 տարվա ընթացքում ոչ մի վարչապետ, ոչ մի նախագահ չկարողացավ դիմակայել ընդհակառակը, նրանք նպաստում են այս վիճակին, նպաստում են մեր աղքատացմանը։ Սա հիմնարար դավադրություն է, սա դավադրություն է, որ իրականացվում է, և սրա փրկվելու միակ միջոցը մեր ինքնակազմակերպումն է։ Կա միջոց, ժողովուրդ հուսահատությունից դուրս եկեք, հուսահատություն չկա, պետք է միայն և միայն ինքնակազմավորվել, և Հայաստանը հազարավոր քարուղիներից անցել և այսօր կայացել է։ Ես տնտեսական երեք շատ կարճ եմ ուզում խոսել, բերեմ օրինակներ, որ ինչի մեր իշխանությունները չեն անում այն, ինչ որ կբերի մեր ժողովրդի բարգավաճմանը։ Ես ունեմ իմ տեսլականը, իմ նախագիծը Հայաստանի տնտեսության զարգացման։ Եթե մեր տնտեսությունը զարգացավ այն աստիճան, որ մենք կայացանք աշխարում, իսկ 21-րդ դարում ես ասում եմ, կայացման համար այդքան տարածք, այդքան պետք է իմացականություն ու հնարավորություն, մենք ի վիճակի ենք դա անել։ Մեծ երկու օրինակ, դուք պատկերացնում եք 1998 թվականին մեր կառավարությունը վերցնում է և վաճառում է մեր ամենաթանկարժեք հանքանյութը, պերլիտը, որը մենք վաճառում էինք Ռուսաստանի տարեկան 1 միլիոն 200 հազար տոննա, Ամերիկայի Միացյալ Նահանգները վաճառում էր ընդամենը 600-700 հազար տոննա, և դա այսօր, եթե մենք կարողանանք վերականգնել, մեզ կբերի մինիմում 3 միլիարդ, չեմ ասում 3 միլիոն, 3 միլիարդի հնարավորություն շրջապտույթ։ Ես դա ներկայացնել եմ կառավարություն, ներկայացնել եմ ծրագիր գերակա ուղղություն ճանաչելու, և ոչինչ չի արվում դրա վերաբերյալ։ Սա զավեշ չի ժողովուրդ, ունենալ պոտենցիալ, այդքան մեծ պոտենցիալ, այսօր մեր բյուջեն մինչև 3 միլիարդ է ասում, և մենք կարող ենք այսօր միայն, ես ասում եմ 100 հնարավորից մեկը վաճառել միայն Պերլիտ Ռուսաստանին։ Ես անձամբ վարչապետին բերել եմ Ռուսաստանի պետդումայի նամակը, որ խնդրում է, մենք արել ենք դա։ Սա հասարակ մի օրինակ է, ոնց կարել է ամբողջը վաճառել ընդամենը ժողովուրդ 1 միլիոն 400 հազար դոլարով, այսօր 1 տրիլիոն դոլարով էլ մենք ունենք աշխարհի հանքերի 50%-ից ավելին Հայաստանում, այդքան արդյունավետ հանք։ Սա մեր պոտենցիալը, ոնց կարելի սա չգնահատել, սա է զավեշտը, հասկացեք։ Այսպես կարող ենք ասել նաև մեր բազարտի հանքերի վերաբերյալ։ Թիվ եմ ասում ձեզ, թվերով եմ ուզում ձեզ հետ խոսել, մենք ունենք 102 բազարտի հանքեր, ամբողջ Չեխիան, Հեուդիկ ֆիրման արտադրում է բազարտի հրթվակայուն և մաշվացկայուն խողովակներ լեռնամետաղական համակարգի համար, վաճառում է դա Թուրքիային, Պարսկաստանին 1400 դոլարով 1 տոննան, մեր ինքնարժեքը, մեր բազարտը, որ ամենալավն է, ընդամենը 300-400 դոլարով է ինքնարժեքը։ Մենք ունենք պոտենցիալ, ես այսպես կարող եմ հավերժ խոսել, ունենք պոտենցիալ, որ մենք կարող ենք իրականացնել, մեզ պետք է խելամիտ, բանիմաց իշխանություն։
այն բանիմաց մարդիկ, որը մեր պոտենցիալը օգտագործեն մեր բարեկեցության համար։ Վերջի վերջո ես չեմ հավատում բուսակցական բոլոր տեսակ բառախաղերին։ Մենք 7-2% ունենք բարձրացություն, աճ, լավ ենք ապրում, չէ, ժողովուրդ ենք է որոշում ինքը ինչպես է ապրում։ Այսօր այդ բառախաղերը չեն օգնում, ինչքան հեռուստացույց նայեք, ինչքան դրան չեն օգնում, ռեալությունը մեր մեջ է։ Մենք վերցրել ենք եւ պատկերացնում ենք, ասենք հայ ռուս գազ 80%-ը տվել ենք Քաչարանի մետամոլիբդենի կոմբինատը, մետամոլիբդենի կոմբինատը 62, հասկանալի է ոնց կարելի է չարքաշ ժողովրդին 62%-ը վաճառել եւ 1 տարում ընդամենը 132 միլիոն դոլարով եւ 1 տարում դա փակել ու սկսել շահույթներ ստանալ։ Ուր են գնում այդ շահույթները? Ինձ հետաքրքիր է այդ շահույթները ուր են գնում, ինչա ժողովրդին, թե որտեղ։ 502 միլիոն դոլար 2008-2007 թվականին վարկ ստացան։ Որևիցե մեկ իշխանությունից մեզ ասել է ուր այդ վարկը, որ տնտեսության մեջ ներդրվեց եւ ինչքան աշխատատեղ առաջացավ։ Ժող, ես այդպես շատ կարող եմ խոսել, անընդհատ։ Ես ձեզ հավաստիացնում եմ որպես տնտեսական ղեկավար, մենք ունենք պոտենցիալ, մեզ հարկավոր է այն իշխանությունը, որը այս պոտենցիալը ռեալ օգտագործի։ Սա կարևոր հարց է։ Ահա այդ իշխանության նախապայմանը, դա նախախորդարանն է։ Այ եթե ստեցեցինք այդ նախախորդարանը, դա կզբաղվի պետության մեջ անկախ պետությունից մեր հարցերի քննարկման, օրինականության պաշտպանման։ Օրինակ, նախախորդարանի շտաբը կլինի մի շրջանում, որտեղ կարող է գործան։ Պետք է ասի, ինչու այդ գործանը չի աշխատում, ինչ են սեփական աշխարհը եւ չի աշխատում եւ այլն։ Եվ այլ հարցեր։ Խնդրում եմ, հավաստիացնում եմ, ես երկար չեմ ուզում խոսել, որ իրոք դուք հավատ ունենաք մեր տնտեսությունը, փոքր է Հայաստանը, բայց ոչ պակաս է քան Սինգապուրը, ոչ պակաս է քան տարբեր երկրներ, փոքր երկրներ։ Մենք կարող ենք ապրել, ես որպես տնտեսական ղեկավար ձեզ հավաստիացնում եմ, մեր պոտենցիալը մեծ է։ Շնորհակալություն, հուսով, հավատով։